Սոսի հերոստատեսության եթերում Լուրեջ լրատվականծրագիրն է, բարև ձեզ։ Կապանի մշակույթի կենտրոնի կինոդահլիճում քննարկում էր կազմակերպվել Կարգավորիչ գիլյոտին ծրագիրը Հայաստանում թեմայով Կառավարության աշխատակազմում ընդգրկված օրենսդրության կարգավորման ազգային կենտրոնը մոտ 1 տարի է վերանայում է տարբեր ոլորտների իրավական ակտերը եւ խնդիր ունի կրճատել բիզնեսի ու քաղաքացիների ֆինանսական բեռը։ Օրենսդրության կարգավորման ազգային կենտրոնի նախաձեռնությամբ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի Հայաստանյան գրասենյակի աջակցությամբ Մարս կենտրոնում հանրային քննարկում խորհրդակցություններ կազմակերպվել Կարգավորիչ գիլյոտին ծրագիրը Հայաստանում թեմայով։ Շուրջ 1 տարի է գործում է կենտրոնն ու նպատակ ունի վերանայել մեր երկրում գործող բոլոր իրավական ակտերը։ Անձեռ մխելի են միայն պաշտպանության եւ ազգային անվտանգության ոլորտները։ Վերանայման արդյունքում պետք է բարձրացվի քաղաքացուն մատուցվող ծառայությունների մակարդակը, բազմաթիվ իրավական նորմեր կվերացվեն կամ ուժը կորցրած կճանաչվեն։ Արդեն 4-րդ մարզում են նման քննարկում կազմակերպում Տաուշի, Շիրակի, Վայոց ձորի մարզերից հետո Սյունիքում են։ Կենտրոնի քաղաքականության եւ իրավական ակտերի մշակման բաժնի պետը համոզված է, որ մայրաքաղաքում գրասենյակում նստած չեն կարող լիարժեք տեղեկություններ ունենալ, թե ինչ խնդիրների առաջ է կանգնում քաղաքացին պետական կառույցների հետ հարաբերվելիս։ Հիմնականում բարձրացնում են քաղաքացիները սոցիալական ծառայություններից օգտվելու խնդիրներ, այսինքն նպաստ ստանալու, հաշմանդամության կարգավիճակ շնորհելու, պետական կողմից սահմանած փաստերը, պահանջները, որ բարդ են ու խրթին է, դժվար է անցնել պրոցեդուրաներով։ Իսկ բիզնեսները հիմնականում խնդիրներ են բարձրացնում հարկային ոլորտի վարչարության հետ կապված, ընդհանրակարգերի հետ կապված, շինթույլտվությունների հետ կապված։ Ես վստահ եմ, որ դուք կարևորեք գիլյոտին ծրագիրը ներկաներին դիմեց հանդիպմանը, ներկա միակ անգլախոսը ՄԱԿ-ի զարգացման ծրագրերի մշակման խորհրդատու Ջորջ Հոջջը։ Իսկ կենտրոնի թիմը ձեր կարծիքներ ու դիտարկումները հաշվի կառնի օրենսդրական ակտերը վերանայելու ընթացքում։ Գիլյոտին ծրագիրը հնարավորություն է տալիս նվազեցնելու օրենսդրական ակտերի սպիխով սակսեն ու ռիսկերը, որոնք ազդում են բիզնեսերի եւ քաղաքացիների վրա։ Դեմոկրատիկ պետություն հիմնարար սկիզբունք, երբ քաղաքացին մասնակցում է որոշումների կայացման գործին։ Նպատակը հանրությանը ավելի շատ մասնակից դարձնել երկու կատարվող բարեփոխումների պրոցեսներին։ Ակնհայտ կարող են զրացի մասնակցությունը, աջակցությունը ծրագրի իրականացմանը։ Անցած 1 տարվա ընթացքում արդեն զգալիորեն կրճատվել են տրանսպորտի, առողջապահության եւ հանրային ծառայությունների կարգավորման ոլորտներում գործառնական ծախսերը։ Ի վերջո գերխնդիրը բիզնեսի եւ քաղաքացու ուսերին ընկած ֆինանսական բեռի նվազեցումն է։ Մենք արդեն ավարտել ենք հանրային ծառայությունների, տրանսպորտի եւ առողջապահության ոլորտների իրավական ակտերի վերանայումը ու բազմաթիվ արդյունքում լիցենզիաներ, թույլտվություններ, ժամկետներ, փաստեր, որ պետական կողմից սահմանված են, քայլեր են բակասել։ Խոսքով առելի աշխատանք այդ ոլորտներում արդեն արված է ու այս պահին կենտրոնը, քանի որ ուսումնասիրություն է սկսել արդեն հարկային մաքսային ոլորտներ, ծերնակատիրական ոլորտ, սոցիալական հարցերի ոլորտ, հենց առավել եմ, որ հիմա մենք այդ պրոցեսը ունենք այդ ոլորտների ուսումնասիրման ու խնդիրները պարզվում է, որ հիմնականում հենց այդ ոլորտներին առանջվում բարձրացվող։ Այս մարդային այցելությունների ընթացքում մենք պարտավոր որ բացահայտում ենք խնդիրները, որ մենք գրասենյակային աշխատանքի ընթացքում ուղղակի մենք որոշ դեպքերում ուղղակի տեղյակ չենք։ Քննարկման մասնակիցները բաժանվեցին 4 խմբի եւ համատեղ ուժերով սկսեցին վերհանել սոցիալական, հարկային ու մաքսային ոլորտներում առկա ձեռնարկատիրության ու համայնքային զարգացմանը խոչընդոտող գործոնները։